Մարտիկին Խաչատրյան, նախորդվա հետ կապված, հա, ես կուզենայի ձեր կարծիքը լսել, 27 տարեկան հայկական զինված ուժերի առջև, այսօր ինչ մարտահրավերներ են ծառացած, ինչ խնդիրներ կան ընդհանրապես նաև մեր բանակում։ 27 տարի նախ առիթից օգտվելով շնորհավորում եմ իմ զինվորը բալեկին, հրամատում կանգնածային բալաներին, ովքեր մատները ձգանի վրա դրած, անհամբեր հայրենիքն են պաշտպանում և մեր մայրերին համբերություն են մաղթում, մեր սպայական կազմին, հրամանատարական կազմին, այն տղաներին, որոնց համար բանակ հասկացողությունը տանկա։ Շուրջ 27 տարի բանակի կողքին քայլում եմ և ես Աստծուց խնդրելով, որ ես լինեմ վերջի մայրը, բայց իմ երդումը նորից ժխտում եմ, քանզի մենք ունենք կորուստներ, ունենք զոհեր, ունենք ինքնասպանության վարկածներ, փոխվեց իշխանությունը, բայց զովազների ընտանիքների համար ոչինչ չփոխվեց, բանակի համար ոչինչ չփոխվեց, մենք խոսում ենք կոռուպցիայից, բայց կոռուպացված երկիրը նույն կոռուպացված երկիրը մնացել է, մենք կոռուպցիա ենք բացահայտում, գումարը տանում ենք, հասնում ենք հարկային դաշտ և հարկային դաշտից պարգևատրություններ են կատարում, ամեն մեկը իր քարտուղարուն կարող է 630-640 հազար պարգև վճարի, ամեն մասպետ կարող է ինքն իրան պարգևատրի, բայց իր շրջապատի զովացի ընտանիքներին անտեսի, մենք ունենք հզոր բանակ, կայացած բանակ, մեր ժողովուրդը ուշի ուշով ուշքի գա, մտածի որ հակառակորդը նենգա և դարանակալված, ցանկացած պահի պատրաստա հակառակորդը պատերազմի, չգիտեմ ինչի է սպասում, բայց գիտեմ մի բան, որ մենք մեծ կորուստներ ենք ունենալու, իսկ դա իմ վախի զգացումն է որպես մայր, որտև ես բանակի մեջ դրական դինամիկա, դրական փոփոխություն չեմ տեսնում, հզորացում չեմ տեսնում, ես ոնց 27 տարի քայլել եմ, նույն ծրագրերով քայլում եմ բանակի հետ միասին։ Արդյոք կարծում եք, որ ռազմատեխնիկական առումով այսօր մենք թույլ դիրքերում են գտնվում սպառազինության մասով։ Եթե ռազմական տեխնիկան, եթե զենքի հետ կապված, սպառազինության հետ կապված, մենք ասում ենք հզորացում ունենք, բայց բարոյամարտական ոգին, մսեմացում ունենք, ինքնասպանություններ ունենք, դա չի նշանակում, որ տեխնիկան ունեցար, կրակող չունեցար, նշանակում է դա հզոր ենք, ոչ, պտի սատար կանգնենք մեր բանեկին, մեր բալեկին, որպիսի ու վաղ թե ուշ, մենք մեր այրան գնով ձերկ բերածը հետ տալու իրավունք չնի, Աստված ոչ արի, եթե պատերազմ լինի, մեր որդների զորամասերը մենք մայրերով կպաշտպանենք։ Տիկին Խաչատրյան, իսկ այն այսպես հանդիպումներ արտաքին գործերի նախարարների, նաև վարչապետի, Ադրբեջանի նախագահի Մակարդակով, ինչպես է կարծում, դուք նշեցիք, որ Ադրբեջանը այսպես կանխազգացում ունեք, որ ինչ-որ վատ սցենարի է պատրաստում, այդ հանդիպումը բանակցային գործընթացները, եթե փակ դռների հետևում բանակցություններ են լինում, բայց ժողովրդին ոչ մի բան չեն հայտնում, 4 ժամ զրուցեցինք, 1.5 ժամ հանդիպում ունեցանք, բայց ոչ մի խնդիր, ոչ մի հարցի շուրջ բացահայտում չի եղել, ոչ քննարկում չի եղել, որ ժողովրդին տեղյակ չենք պահում, մենք թույլ չենք տա մայրերս, որ մեր թիկունքի հետևում ինչ-որ խաղեր տան, մեր երեխեքի այրան գնով ձեռք բերածը մենք հետ տալու իրավունք չունենք։ Տիկին Խաչատրյան, իսկ Սեյրան Օհանյանի նկատմամբ հարուցված քրեական գործի մասով ինչ կասեք, նրան մեղադրանք էր առաջադրվել մարտի 1-ի գործով սահմանադրական կարգը տապալելու, և ոչ միայն նրա, այլ նաև Յուրի Խաչատուրովի, Միքայել Հարությունյանի, Ռոբերտ Քոչարյանի, բայց մասնավորապես ուժային կարգն, այսինքն Յուրի Խաչատուրով կայազորի պետն էր այդ ժամանակ, Սեյրան Օհանյան գլխավոր շտաբի պետը, քրեական գործ հարուցելը չի նշանակում, որ ապացուցված է տվյալ անձերի մեղքի բաժինը, բա մենք մտածենք, որ օպերայի հայատից մինչև քաղաքապետարան, ցուցարարներին ով էր առաջնորդում, ով էր տանում, չէ՞ որ նրանք էլ պետք է պատասխան տան ծրագրի հեղինակները, միայն Սեյրանով ու Խաչատուրովով չի,
չէ՞ որ նրանք էլ պիտի պատասխան տան, ովքեր ժողովրդին հանեցին փողոց եւ սպանեցին։ Մեր տղերքի համարովա պատասխան տալու, որ բանակ տարան ու չտվեցին։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի, Նիկոլ Փաշինյանի նկատուն եք ընդդիմության ովքեր այցելում։ Բարութի հոտ չքաշածը չի կարա Սևազգես մոր գին իմանա, Բալատը կորցրած մամայի գին իմանա։ Երբ որ մենք վերցնում ենք մեր կառավարության կազմը, ես չեմ տեսնում բանակ ծառայած եւ Բարութի հոտից դիրքերում, երբ որ նարի վրա կքնի, նոր կգա կասի տիկին Մարգարիտա հետ կարամ ես զրուցեմ, ասեմ որ տիկին Մարգարիտա, բանակ ես կարգավիճակում, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, բայց ես մի ճշտող բան պարզապես նկատի ունեիք, այսինքն ընդդիմության առաջնորդները հայ այդ ժամանակ եւս պետք է մարտի 1-ի գործով կանչվեն արձակուրդ։ Բանակ չծառայածը կստանա 1.3 միլիոն դրամ աշխատավարձ։ Ես Սևազգես մայրն էլ կդառնամ մուրացկան, որ իրա լուսի ու գազի փողը մուծի, որ չանջատեն։